Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է բարեցեցի։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի երեսփոխանության թեկնածուներու 24-րդ նախընտրական զուն։ Արևմտյան Հայաստանի ծավակները՝ Էրիկ Եգանյան։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ։ Նոր խորհրդակցություններ պետք է տեղի ունենան Հյուսել, Երևան եւ Փակու, հուսով ենք ատոնք պատմական շրջադարձի կհասնի։ Հերգյու արտաքին գործերու նախարար Արցախի հանրապետության արժանախաղ Դավիթ Իշխանյանը ընդունել է Լեռնային Ղարաբաղի հանրապետության ռուսական համայնքի ղեկավար Ալեքսանդր Փորտովը։ Փակով գյուղը սկսվել են երկրաշարժային վնասված տներու քանդման աշխատանքները։ Հայ վաճառականին չինական քանդակ 8-րդ դար հայ ժողովրդի մշակութային ավանդամարտկության պատմության մեջ ամենամեծ եւ կարևորներն է։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրական հանձնաժողովը կհրավիրեց հեզի մասնակցելու 2023 թվական դեկտեմբերը կայանալի կայժող ընտրություններու նախընտրական քարոզարշավի շրջանակը կազմակերպող 24-րդ զում հանդիպմանը հայերենով։ Հանդիպումը տեղի կունենա 2023 թվական օգոստոս 24-ին Ֆրանսիա ժամանակով ժամը 20:00-ին, Երևանի ժամանակով ժամը 22:00-ին։ Հանդիպման թեման՝ հրատվամիջոցներ, տեղեկատվություն եւ Արևմտյան Հայաստանը։ Զեկուցող՝ Արմենակ Աբրահամյան։ Միացեք Zoom հանդիպմանը հետեւյալ հղումով։ Էրիկ Եգանյանը 2011-ին կծառայեր Հայաստանի զինվաճույժերու խաղաղապահ ստորաբաժանման հետախույզեր։ Արցախի 44-օրյա պատերազմին առաջին օրը սեպտեմբեր 27-ին նա դանդ էր։ Ընկերները կպատմեն, որ Էրիկը պետք է մեկներ արտերկի խաղաղապահ առաքելության, բայց քանի որ երկրեն բացակայել օրերը համընկնելու էին դստերտենզյան օրվան, նա խնդրել է մնալ Հայաստան։ Երբ սկսել են պատերազմը, հրամանատարությունը զանգերը ուսեր են, որ իրեն հավաքել եւ երթա զորամաս։ Ընտանիքի անդամեն այդպես էլ չեն իմացել, թե Էրիկն առաջնագծի որ հատվածն է։ Հոկտեմբեր 21-ը հարազատին այլևս չեն կրցել Էրիկին հետ կապ հաստատիլ։ Անհանգստացել են, քանի որ նա օրվա ընթացքը քանի մա անգամ զանգել է հարազատները, կասկածել են, որ Էրիկը վիրավոր է։ Էրիկը զոհվել է հոկտեմբեր 21-ը ժամը 14:30-ի սահմանները Հադրութի շրջանի Տրախտի գյուղին մոտակայքը։ Ընտանիքիների գիմարմինը կտերը զոհվել է մեկ շաբաթ անց Էրիկի կողքին եղեր անօրենքերը Ալիկ Մանուկյանը։ Հանուն խաղապահ ուժերը միասին կծառայեն Տրախտի գյուղի դիրքերը հայտնվել են շրջափակման մեջ, Շնամհետեմ արդեմ մարտվարեր։ Եղեր են 4 հոգով հրամանատար Արտակ Տոնոյանը, Ալիկ Մանուկյանը, Էրիկը փոխգնդապետ Սերգեյ Ավետիսյանը, որ ինքնաշարժին ղեկին էր։ Ալիկը ոտքեն է վիրավորվել, հրամանատարը ձեռքեն, իսկ Էրիկին ստացած վիրավորումը մահացու է եղել, քանի որ փամփուշտը վնասել է ներքին օրգանները։ Օգնության եկած զինվորները վիրավորներ հանները շճափակում են, անոնց տեղափոխել են Կարմիր շուգային փոժարան, Աբա Ստեփանակերտ։ Որոշ ժամանակած ինժեները Էրիկի մարմինը թուրսեն բերել իրենց թիրքային եւ տեղափոխել Կարմիր շուգայի փոժարան։ 40-ամյա Էրիկ Եգանյանը հետ մահու պարգեւ ատրվել է մարտական խաչի երկրորդ աստիճանի շքանշանով եւ արյության համար մեդալով։ 1915 թվական հունվար 27-ին Կոստանդնուպոլիսի ռազմական ատյանի նիստը Մուստաֆա Քեմալը երեք թուրքերու մասին ասավ հետևյալը. «Այն փաշաները կործեցին տեսնված անպատմելի եւ անբռնելի ոճիրներ եւ իրենց ազնական ժայռն ապահովելու համար երկիրը հասուցին ներկա վիճակը»։ Անոնք կործադրեն ամեն տեսակի փռնություն, կազմակերպել են տեղահանություններ եւ չարթեր, նավթովայրեր են ծծկեր մանուկներու, իրենց ամուսիններու եւ ծնողներու ներկայությամբ բռնապարեր են կանանց եւ աղջիկներու։ Մանավանդ աղջիկները բաժաները իրենց ծնողները են բռնագրավել են հայերու անշարժ եւ շարժական ունեցվածքը, ամեն փռնություն կործադրելով։ Հայերը թարագեր են միջև Մուսուլ, անոնց ողբալի վիճակին հասուցելով հազարավոր անմեղներու ծովն են նետեր, մարդկանց բռնադատեր են ստիպել հավատափոխել։ Սովալուկ ծրունջերեն ու ներու ամուսներով քայլացուցել են ստիպել են աշխատել երիտասարդ կինները նետեր են որևէ ազգի պատմության մեջ նմանոչնեցող զարուրելի հանրատները։ Արդեն փետրվարը սկսավ երեք թուրքերու առաջնորդներու դատավարությունը, որոնք կմեղադրվեին պատերազմին ընթացքը կործած հանցանքներու երկերը գործանալար պատերազմի մեջ ներքաշելուն մեջ։ Առաջ քաշած մեղադրանքներին մեջ առկա էր նաև Օսմանյան գաստրություն հայերի դեմ կոտորածներ կազմակերպելու եւ իրականացնելու մեղադրանքը։ Սակայն երեք թուրքերու որոշ առաջնորդները ներկայացած դատավիճը կգրել հերակա բնույթ, քանի որ անոնք հասուցել էին պատերազմին ավարտը փախչիլ երկրեն։ Հուլիսին հարաբերակցավ երեք թուրք բարակլուխներու դատավճիռը, ըստ որ 31 հանցագործները 4-ը Թալյաթը, Չեմալը, Էնվերը եւ Նազիմը դատապարտվեցան մահվան, իսկ մնացած 27-ը տարբեր տարիներու ազատազրկման։ Բելգիա արտաքին գործերու նախարար Հաճա Լահբիբը Երևան մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ երկիրը մտահոգված է Լեռնային Ղարաբաղի հանրապետության խնդրի շուրջ լարվածության կապակցությամբ։
Միակ ճանապարհը այս պատմական հագամարտությանը դուրս գալուն համար փանակցություններն ու կոմպրոմիսներն են, եթե նույնիսկ այդ դժվար է։ 2023 թվական մասնարպես Շարլ Միշելի գազմագեպատ հանդիպումների շրջանակները պայմանավորվածությունները թրական առաջընթաց է։ Երկու երկրների ղեկավարները հաստատել են Եգիներու տարածքային ամբողջականությունները եւ ես կողջունեմ ձեր վարչապետին համար ցակայդարությունները, որոնք խաղաղության ուղին են բռնել, նշեց նա։ Լապիբին խոսքով Փիրուսել գայացած վերջին փանակցությունները ցույց տվին, որ խաղաղության համաձայնագիրը մոտ է եւ երկրների ղեկավարներու պարտականությունը ամեն ինչ ընդնել հայ եւ ադրբեջանցի բնակիչները թույլ տալու խաղաղության մեջ ապրել։ Փելգան Եվրոպական միություն կշարունակեն իրենց Ստեփանագիտական շփումներու մեջ մտնել եւ կորցել այս ուղությամբ, ինչպես գիտեք 2024 թվական հունվար 1-ին։ Փելգան Եվրոպական միության նախագահությունը կստանձնե Հայաստան Եվրոպացիներու համար կարևոր գործընկերը եւ համաշխարհային անկայուն իրավիճակը մենք ցանկանանք ամրապնդել մեր գործընկերությունը, նշեց նա։ Հարավմտյան Հայաստանի կառավարությունը մեկ անգամ չէր անդարձել միջազգային կառույցներու եւ պետությունների պաշտոնական հայտարարությունները։ Մենք ողջունենք ցանկացած խելամիտ հայտարարություն, որն ուղղված է Արցախի, որը փակվի ենթակայության տակ չէ եւ անոր բնիկ ժողովրդի շահերու պաշտպանությունը։ Մեզի համար խորդ եւ անունցնելի են այն բոլորային մոդելները, որոնք բնիկ Արցախցիները կնկալեն իբրև համայնք կամ փակվի տարածքը ապրող բնակիչներ։ Գիշեցնենք, որ Արցախն Արևմտյան Հայաստանի քաղաքն է եւ իր բնիկ ժողովրդով եւ կպահանջենք բոլորին հիշել սա եւ հարգել արցախցիներու իրավունքները։ Ինչպես տեղեկացանք Արցախի Հանրապետության ազգային ժողովի լրատվության եւ հանրության հետ կապերու բաժնը, օգոստոս 21-ի ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը ընդունել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ռուսական համայնքի ղեկավար Ալեքսանդր Փորտովը։ Ալեքսանդր Փորտովը ներկայացրել է Արցախ ռուսական համայնքի գործունեությունը համայնքային կյանքի առնչվող խնդիրները, իրականացվող միջոցառումները։ Այնուհետև կողմերը քննարկել են ռուսական համայնքի եւ օնեստի մամնի կապի ու համագործակցության առնպնդման ուղղված հարցեր։ Ինչպես կտեղեկացնեք, Կոստանդնուպոլիս հրատարակվող ակոշափաթա թերթը փետրվար 6-ի եւ 20-ը տեղի ունեցած հզոր երկաշարժներին դուժած Արևմտյան Հայաստանի Ֆակով գյուղը սկսել է մեծապես վնասվածություններ ու քանդման աշխատանքները։ Գյուղն առկա է վթարված 15 շինություն, դուներու քանդմամբ կփոխվի նաեւ գյուղի նոր վաքիցը, բացի երկաթ բետոնե շինություններին կքանդվի նաեւ վնասված 5 քարե դուները։ Մյուս կողմեն պատրիարք Սահակ Մաշալյանը, ով անցյալ շաբաթ աստվածածնի վերափոխման տոնը գյուղեր եկել, իր քարոզին ընթացքը սավոր եկեղեցին պիտի վերանորոգվի։ Մաշալյանը նշեց, որ եկեղեցու վերանորոգման ծախսերը հոգալի է պատրիարքարանը։ Մաշալյանը նաև ներգրավեց, թե ինչպես են Ֆակով գյուղի եկեղեցու պատրիարքարանի իրավասության տակ գտնվող երկաշարժ ընդուժացնելու համար հավաքված նվիրատվությունները փաշխելու եկեղեցին կից համայնքը։ Ինչպես տեղեկացանք Լրակիր.am-ի վրացի օկտատերը քրառում եւ լուսանկար է հրապարակել։ Վաճառականի ձեռքը չիքի ընձառուցի կամ ֆակրի կաշճի, այս փարմ աշխատությունը զարմանալի ճշգրտությամբ կարտացոլ է հայ մարդաբանական տեսակին առանձնահատկությունները։ Այս ժամանակաշրջանն է, որ հայ բանականները մուտք գործեն Իռլանդիա, միակ ժողովուրդում մշակութային եւ տնտեսական գործունեությունը 7-8-րդ դարերը կընդգրկեր նման հսկայական տարածք Իռլանդիային միջև Չինաստան հայերն էին։ Ցավոք վրաստանլանդոյեն տարածվել է թուրքական ադրբեջանական հագայական քարոշչությունը, որը զզվելի գերբով կգեղձե ու կխախլե մեծ ժողովրդին պատմությունը։ Թերթելով մեր պատմության հարյուրավոր աղբյուրներ, ես տեսա նաև հայոց պատմության բազմաթիվ սկզբնաղբյուրներ, որոնց վերլուծությունը կրնատալ միայն մեկ եզրակացություն։ Հայ ժողովրդի մշակութային ավանդը մարդկության պատմության մեջ ամենամեծ եւ կարևորներն է։ Լրավարտին կունգտրինք հայ ժողովրդական երկեստներ, բուջուր տներ։ Սուսանա Սիրադեղյանի կադարմամբ Մացեք, բարյավ։ Իստաներ բուջուրտներ նանար նանար նար նանար միջին գոսկի սներ դերո ջանանար յար նանար սունու գերան բարպիտեր նանար նանար նար նանար սրտով սիրած յար պիտեր դերո ջանանար յար նանար սրտով սիրած յար պիտեր